Երեկվա իրադարձություններին ծանոթացել եք Արագածոտնի թեմի առաջնորդի կալանավորմանը, հոգևորական ընդհանրապես այս կատարվող իրադարձությունների վերաբերյալ ինչ դիրքորոշում ունեք։ Շատ ցավալի, կարծում եմ մեր ժողովուրդը Աստծուն կորցրել է։ Չգիտեմ, այնց դրա համար էլ եկել եմ աղոթք անեմ, որ դարձի գանք, որ փրկվենք։ Միակ ճանապարհը դա է։ Չգիտեմ, ահա որա ամեն այս ԿՊԱ-ական ու փոքրիկ խմբակ ասած չգիտեմ ինչի է, որտեղ ուժ են տեսնում եկեղեցու մեջ, շատ մեծ ուժ, բայց մեկը մեր քրիստոնյաների ոգին չեն կարա կոտրեն, ես եկեղեցու կողքին եմ, անմնացորդ։ Իսկ այն պրոցեսը, որ իրենք փորձում են տանել եկեղեցին առողջացնելու, մաքրելու, կարող են իշխանությունները։ Իրանք իրավունք չունեն, իրանք ով են, որ եկեղեցու մեջ, իրանք եկեղեցու կյանքի մեջ, եթե ինչ-որ մի հատ դրվագ ցույց տակ, որ իրանցից գոնե մեկը պատարակի կանգնած է ու հասկանում է, թե մեր հայ առաքելական եկեղեցին խորհուրդը, մեր եկեղեցու ընդհանրապես իրանք մեր կյանքում չկան։ Մի հատ դրվագ չի, ես միշտ պատարակների մասնակցում եմ, միշտ, բայց ես ոչ մեկին իրանցից չեմ տեսել եկեղեցուն։ Եթե իրանք պատարակի մեջ էլ չեն մասնակցում մեր եկեղեցու կյանքում, կարծում եմ, որ իրանք իրավունք չունեն այդ խառնվել այդ գործերի մեջ էլ։ Ինչպես բանը Միքայել Աջապահյանը ասեց, որ մեր օրերում էլ կա չարը, Իուդան, գուցե դրա համար է, որ մենք հասկանում ենք, որ մեր իրականության մեջ էլ այդ Իուդան կա, որը սենց խարպալում է, բայց Աստված մեր կողքին է։ Ես մի վարքյան չեմ կասկածում, որ Աստծո գործեր անքննելի են ու այդ դատաստանը շատ ցավոտ է լինելու իրանց համար։ Նրանց համար, ով մտնում է եկեղեցու մեջ, որտեվ անհնար է, էլի, Աստծո դեմ չեն կարա պայքարեն։ Թող վախենան Աստծուց, ուրիշ ոչ մի բան։ Ճիշտն ասած գնահատում չկա, երբ որ քահանաներին են կպնում եւ Աստծո մարդուն։ Ինձ թվում է արդարությունը վերջով կիմանան ինչու՞մն է պատճառը։ Բայց պետք չէ ոչ մեկին, ինչպես ասել եւ մեկնաբանել, վարքը եւ կներեք ռուսերեն ասեմ, осуждать։ Ամեն ինչ կիմացվի, սпасելա պետք։ Հետևել եք երեկվա իրադարձություններին, տեղյակ եք, որ Արագածոտ։ Ոչ իմ բանից խաբար չեմ։ Շատ վատ։ Եկեղեցու դեմ դա համարյա հայ ժողովրդի դեմ է։ Ուրիշ ոչ մի բան չեմ կարող ասել։ Բացական вообще։ Փաշինյանին շտապ շուտ հանել է պետք, նա թշնամի է։ Թշնամի է, դավաճան չի։ Հայ ժողովուրդը մենակ խնդրում եմ, երբ պետք է հասկանա, ոտքի կանգնի համախմբված։ Դա է միայն փրկելու հայ ժողովրդի։ Եթե չէ, Հայաստան չի լինի։ Այդքան բան կարամ ասել։ Ճիշտն ասած, ես դեմ եմ, որ եկեղեցուն են կպնում կոնկրետ, դա սրբապղծություն է, դե քահանաների վարքից տեղյակ չեմ, ամեն դեպքում սիմվոլներ են, չգիտեմ, երևի պետքա շատ ճիշտ վերաբերվել էլի հնարավորության սահմաններում, ամեն դեպքում եկեղեցին սուրբ երևույթ է եւ մեր հիմնական, ինչ ասեմ, գծերից մեկն է, մեր արմատներից մեկն է, եկեղեցուն չի կարելի կպնել։ Ուրիշ բան, որ եկեղեցու սպասավորները մեղքեր ունեն, եթե ունեն իհարկե, բայց եկեղեցին դրա հետ կապ չունի։ Եկեղեցին դրա հետ կապ չունի, պետքա տարբերել դրանք։ Լավ չեմ վերաբերում։ Եթե ինչպես եք վերաբերում, շատ վատ։ Ինչ գնահատական կտակ, ինչի համար է դա արվում ըստ։ Ճիշտն ասած, ինչի համար արվում, այդ անողը պետք է ասի, չեմ կարող ասեմ ինչի համար արվում։ Նիկոլ Փաշինյանն ասում է եկեղեցին ուզում ենք առողջացնենք, մաքրենք, դուք հավատում եք այդ։ Դեք եկեղեցին այնպիսի կառույց է, որ ինքը կարողանում է ինքը իրան մաքրի, ինքը իրան առողջացնի։ Եկեղեցին ոնց որ մի հատ մարդու օրգանիզմ, ինքը կարողանում է ցանկացած իր հոգսերը հոգա, ոչ մի կողմնակի կարիք չկա։ Այդքանը։ Իսկ թվում է, թե որ եկեղեցին հանգիստ թողեն, շուտ թե ուշ եկեղեցին իրան մաքրելու է։ Ճիշտ է, եկեղեցին բնականաբար կա ինչ-որ սխալ բաներ, բայց չեմ կարծում, որ դա Նիկոլ Փաշինյանը կարա մաքրի, էլի։ Դա եկեղեցին ինքը պետք է մաքրի։
Ես կարծում եմ, որ պետությունը չպետք է խառնվի եկեղեցու գործերում, всё-таки հավատքը որպես հայ ժողովուրդ առաջի անգամ քրիստոնեություն ընդունած, պետք է միգուցե կան թերություններ եկեղեցական սֆերայում, բայց ավելի ճիշտ կլինի իրենք ընտրեն պատժելու կամ հեռացնելու կամ ինչ-որ միջոցներ։ Չգիտեմ, շատ տարբեր կարծիքներ են արտահայտվում, բայց ես ցավում եմ, որ մեր հայ եկեղեցու ծառայողների հանդեպ այդպիսի բան է կատարվում։ Չէի ուզի դրա մասին ոչինչ խոսել, չէի ուզի։ Նախկինում նման բաներ որքան գիտեմ չի եղել ու հիմա իմ համար սա ուղղակի անբացատրելի է։ Ոչինչ չունեմ ասելու։ Ասի ջան, հիմա հանցագործներ են մարդկանց բռնում։ Այդ եկեղեցականները նրանք ազեմ մարդիկ են։ Իսկ հիմա ձերբակալողները թուրքեր են մտել են Հայաստան ու ձերբակալում են։ Այնպես քանի դեռ Նիկոլը կա, դա պետք է շարունակվի։ Նա ինքը սերտ կապ ունի Ալիևի ու Էրդողանի հետ։ Նրա միակ ցանկությունը նա է, որ Հայաստանը ինքը դառնա մշտական ղեկավար, իսկ Հայաստանը կործանվի, չի կործանվի, ինչ ուզում է թող լինի։ Դրան ասում եմ, նրան ներում չկա, ես չգիտեմ էլ ինչ կարելի է նրա հետ անել։ Դե մարդը ճիշտ ասած ինքը մեղավոր չի, հոգեկան խանգարումներ ունի, իսկ հոգեկան խանգարումներից մարդիկ էլ միշտ էլ վատ բաների են գնում։